Ձեզ բերման ենթարկելուց հետո, երբ քրեական գործեր հարուցվեց ձեր նկատմամբ, դուք հայտարարություն էիք արել, որ ոստիկանները ձեր նկատմամբ բռնություն են կիրառել։ Կներկայացնեք մանրամասները։ Երբ որ մենք Մաշտոցի պուրակում էինք, կանգնած էինք, ոստիկանական պատը հարձակվեց մեզ վրա, եւ ինչպես ես տեսա, նաեւ գնդապետ Օսիպյանի հրամանով, որ Տարեկ Գևորգին, դա երևում է վիդեոների մեջ, հարցակվեց մեզ վրա, մեզ մեկուսացրեցին մի կողմ, շրջափակեցին բոլոր կողմերից ու սկսեցին ծեծել։ Շրջափակեցին, որ լրագրողները չտեսնեն, ու սկսեցին ծեծել, որից հետո իմ ձեռքերից, ոտքերից բռնած տարան ոստիկանական մեքենա, ինձ պարկեցրեցին մեքենայի հատակին երկու նստարանների արանքում և շարունակեցին ծեծել։ Ինձ հետո դվինին բերեցին, նույն մեքենան, դվինին ծեծելուց հետո ինքը ուշաթափվեց, հետո հազիվ հետ բերեցին։ Մեքենայում ոստիկանության աշխատակիցը ինձ ծնկով սեղմեց գետնին, խեղտեց ծնկով, և երբ որ ես ասում էի, որ եթե դու մի քիչ սխմես, արդեն օդ չի լինի շնչելու, ինքը ասում էր, հա, տենց է պիտի լինի, ձեռքս բռնեցին, ոլորեցին կոտրելու չափ, ես ասեցի, կոտրես ձեռքս, ասեց, ես դիտավորյալ եմ անում, որ կոտրեմ, ասեց, որ ձեզ ես պիտի ցավ պատճառեմ, դիտավորյալ ցավ եմ պատճառում, ինչով որ հասանք ոստիկանություն, իշնելուց ոստիկանությունը նախ եւ առաջ դվինն ասեց, հիմա որ իշնենք, դու քեզ հանգիստ կպահես, որովհետեւ դվինը պարզ էր, ուշագնացել էր, իրենք վախենում էին արդեն, բարձրացրեցին կաբինետ, այնտեղ էլ որ հայհոյանքներ եւ այլն, մինչեւ որ եկան մեր փաստաբանները, արդեն դրանց հետո նույնպես շարունակվում էր հայհոյանքները, երբ որ ես դուրս եկա միջանց եւ արդեն բարձրաձայն պահանջեցի փաստաբանին, փաստաբանը մոտեցավ նաև ոստիկանության իրավաբանական խորհրդատուն, ես ներկայացրեցի այդ ոստիկանին, ով որ քաղաքացիական հագուստով էր ներկայացրել որպես մայոր, որ ոստիկանը հայհոյանքները իմ հասցեին ուղում, ինչից հետո եւ ես եւ փաստաբանս պահանջեցինք, որ այդ ոստիկանը ներկայանա, բայց ինքը դուրը փակեց ու փախավ, այդ ոստիկանը այդպես էլ չներկայացավ, բայց դրանից հետո հայհոյանքները էլ չեղան։ Այդ ամբողջ ընթացքում, երբ դուք ձեր նկատմամբ ուժ են կիրառել, բուժօգնություն ցուցաբերել են ձեր նկատմամբ։ Ոստիկանությունում ես պահանջեցի, որ իրենք հրավիրեն շտապ օգնություն, մի քիչ համառում էին, չէին ուզում, բայց հետո հրավիրեցին, ինձ շտապ օգնության անձնակազմը ցավազրկող ներարկեց, բայց քանի որ երկար պահեցին, այդ ցավազրկողի ազդեցությունը անցավ և իմ վիճակը վատացավ առողջական, երկրորդ անգամ կանչեցին շտաբօգնություն, այս անգամ շտաբօգնությունը և ցավազրկող ներարկեց և արդեն իսկ հոսպիտալացրեց դրան հիվանդանոց, այնտեղ բուժզնում անցա ու գնացել եմ տուն։ Ինչ ենթադրություն եք անում այս ամենից, հետագա ընթացքը ինչպես կզարգանա այս դեպքերի, ոստիկանությունը ինչ-որ մեղադրանք կառաջադրի ձեր առաջ, նմանատիպ ինչ-որ բաներ կլինեն, թե ոչ, ինչ եք կարծում։ Ոստիկանությունը արդեն մեղադրանք առաջադրել է 316-րդ հոդվածի առաջին մասով, այսինքն ոստիկանի նկատմամբ բռնություն կիրառել, սա դարձել է իրանց մոտ սովորություն, ինչպես Արգիշտիկ Իվիրյանի պարագայում, երբ որ նույնպես ոստիկանական մեքենայում ծեծել էին, հետո գործ էին հարուցել, թե իբրև թե Արգիշտիկ Իվիրյանն էր իրենց ծեծել, հիմի նույն պրոցեսն է, երբ որ տեսնում են, որ քո վրա ակնհայտ է հետքերը և ակնհայտ է, որ իրենց նկատմամբ գործ է հարուցվելու, իրենք նախաարձակ են ելնում, իրենք են գործ հարուցում։